Նիկոլ Փաշինյանը փոխել է Դավիթ Տոնոյանի մտադրությունը, վերջինը որոշել է մասնակցել քնիչ հանձնաժողովի նիստին։ Ինչ զարգացումներ են սպասվում այս առումով առաջիկայում, թեմային կանադառնամ հստեության։ Բարի օր։ Պաշտպանության նախկին նախարար ներկայումս կալանավորված Դավիթ Տոնոյանը հայտարարություն է տարածել այն մասին, որ 44-օրյա պատերազմի հանգամանքների քնիչ հանձնաժողովում Նիկոլ Փաշինյանի ելույթի ընթացքում արտահայտած մի շարք մտքեր, ինչպես նաև դրան զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի արձագանքը դարձել են պատճառ, որ ինքը փոխի հանձնաժողովի աշխատանքի հանդեպ իր վերաբերմունքը և ցանկություն հայտնի մասնակցել այդ աշխատանքին և պատասխանել հարցերին։ 2022 թվականի հունիսի 15-ին հայտարարության մեջ ներկայացրել եմ կասկածներս ԱԺ քնիչ հանձնաժողովի իրական նպատակների մասին։ Դրանք հաստատվեցին վերջին շրջանում, երբ հանձնաժողովի նախագահը փաստացի մերժեց հրապարակային առաջարկս՝ բաց նիստ անցկացնել Նիկոլ Փաշինյանի և իմ մասնակցությամբ։ Քննիչ հանձնաժողովի նպատակի և աշխատելաոճի հանդեպ ունեցածս բոլոր վերապահումներով հանդերձ որոշել եմ ներկայանալ այդ մարմին, բացատրություններ տալու և հարցերին պատասխանելու նպատակով։ Նման որոշման հիմք են հանդիսացել հանձնաժողովում Նիկոլ Փաշինյանի ելույթը և դրան հաջորդած ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի հայտարարությունները, ինչպես նաև հանրային պահանջը։ Նա միջնորդություն է ներկայացրել, որպեսզի իրեն թույլատրվի կալանավարից տեղափոխվել հանձնաժողովի աշխատանքի վար և մասնակցել դրան։ Տրամաբանությունը հուշում է, որ Դավիթ Տոնոյանի միջնորդությունը պետք է բավարարվի, այլապես դա կդիտվի ակնառու խտրականություն և անաչառության խախտում։ Ասել եմ բանակը ինչ ասի, ես չէ չեմ ասել, բանակը չէ բառը, ինձնից չի լսելու, ինչ պետք է կունենաք և ինչ ինձնից ուզել են, ունեցել են։ Նախկին նախարար Տոնոյանի մասնակցության հնարավորությունը զուտ հետաքննական շահի տեսանկյունից դիմաստավորի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը, որն ինքնին գրեթե ամբողջությամբ քաղաքական էր։ Իհարկե, Դավիթ Տոնոյանի դիրքորոշման փոփոխությունը առաջացնում է հարցեր, թե հատկապես ինչն է, որ վարչապետի ելույթից և Օնիկ Գասպարյանի պատասխանից հետո փոխել է նրա մտադրությունը և առաջացրել հարցերի պատասխանելու ցանկություն։ Արդյոք նա այդտեղ նշմարել է ռիսկ, որ պատերազմի հանգամանքների հարցում իր վրա կարող է մնալ պատասխանատվության որոշակի բեռ։ Բոլոր դեպքերում անկասկած է, որ զուտ հանձնաժողովի գործի և հանրության իրազեկվածության շահերից է բխում, որ Տոնոյանի միջնորդությունը բավարարվի և ապահովի նրա արտահայտվելու հնարավորությունը։ Խաղաղություն աշխարհին։